Ասենք փառք ամենակարող Աստծուն, օրհնյալ է իր անունը։ Ուզում եմ Աստծո ժողովուրդ, ուզում եմ այսօր նայենք մի թեմա, որը իրոք պետք է։ Ուրեմն վերնագրել եմ ինչպես իմանանք ինչ է նշանակում կոտրված սիրտ ունենալ։ Ինչ է նշանակում կոտրված սիրտ։ Գիտեք, մենք շատ անգամ աղոթք ենք անում եւ ելնում է եւ պատասխան չի լինում, բայց Սաղմոս 51-ի մեջ ուզեմ կարդամ գրված է մի պարզ Երևակայի չէ ասի միակ պատասխանն է Սուրբ գրքի, շատ հանգամանքներ կան, շատ պատճառներ կան աղոթքի արգելքին, բայց 51 Սաղմոսը շատ տեղին ասեմ, ուրեմն գրված է որովհետև դու պատարակ չես ուզում, որ ես կտայի քեզ ողջակեցների չես հավանում։ Աստծո ընդունելու պատարակը կոտրած հոգին է, կոտրած փշրված սիրտը չես անարգում։ Այ անարգել բառն է այսօր, որ կարելի է նայել Անարգել մենք հասկանում ենք ինչ է նշանակում։ Անարգել տեղ չտալ, չընդունել, այսինքն հարգի չի այն, որը Աստված տեսնում է, լսում է եւ անարգվում է մարդը։ Անարգվում է։ Ես չեմ ուզում գուցե դա շատ խիստ խոսք է, թեպետ սուրբ գրային է, բայց պետք է հասկանանք ինչի է Աստված, ինչի չի անարգում կամ ինչի անարգվում չկոտրված սիրտը։ Կամ ինչի է ընդունվում կոտրված սիրտը։ Տիրոջ անունը փառավորվի։ Ուրեմն ուզում եմ նայենք մի քանի օրինակներ Սուրբ գրքից, իհարկե Սուրբ գրքից, կոտրված սիրտ ասելով ես օրինակ բերեմ օրինակ, հետո նայենք Սուրբ գրքի ինչ որ մի քանի մարդկանց պատմություններ, որը իրոք տեղի է ունեցել, այս բաժակը եթե կոտրված լիներ, երևի ոչ մի պարունակություն ոչինչ չէր լինի։ Մարդկային սիրտը պիտի կոտրվի։ Ճիշտ է գրված է դա Սաղմոսների մեջ մինչև շնորհք, մինչև Քրիստոս, բայց դա կապ չունի, որովհետև ստեղ Դավիթը ես կասեմ մարգարեական խոսք էր, որ ասում էր իմ մեջ ուղիղ հոգի նորոգի, ուղիղ սիրտ նորոգի։ Մենք գիտենք դա մարգարեություն էր եւ գաղտնիք չի, որ Սաղմոսների Երևակայի 70%-ը մարգարեություններ են։ Երբ որ Դավիթը ուղիղ սիրտ էր ուզում, փառք Աստծո Քրիստոսով եկավ այդ սիրտը, Քրիստոսն է մեր նոր սիրտը, մեր կյանքը, ուղիղ հոգի նորոգողը եւ մեր մեջ լինողը։ Բայց ուրեմն այդ բաժակը երբ որ ջարդվի, այնտեղ ոչ մի ոչինչ չի մնա եւ ոչ մեկը ոչինչ չի լսնի այնտեղ։ Գիտեք, երբ որ մարդու սիրտը կոտրվում է, քո հին պարունակությունից ընդի ոչինչ չի մնում։ Աստված ուզում է փշրված սրտեր, որպեսզի հնից ոչինչ չմնա։ Որովհետև մեր հին պարունակությունը, որ կա, հարգի չի Աստծո առաջ։ Մեր հին պարունակությունն է, որ մեզ մղում է հաճախակի ինչ-որ գործողություններ անելու, դա քո հինն է։ Դա մեր հինն է, եւ Աստված ուզում է փշրվի այդ կյանքը։ Փշրվի այդ սիրտը, որտեղ չլինի ոչինչ։ Որովհետև այդ սրտի մեջ ոչինչ չի կարող լինի։ Իսկ եթե ամեն ինչ կա հնից, նորը այնտեղ չի լինի, նոր գինին չի լինի։ Տիրոջ անունը փառավորվի։ Ուրեմն մի պարզ պատմություն, որը բերել է մեր Տերը Ղուկաս 15-րդ գլխի մեջ, ուրեմն 15-րդ գլուխը անարակ որդու օրինակն է, որը շատ մեծ բան է հուշում, ինչ է նշանակում դա։ Գիտեք, ես ուզում եմ մի բան ասեմ, որ գուցե մենք մտածել ենք, որ եթե մարդը շատ հիվանդ է, այն ծայրաշրջան վիճակի մեջ, մենք տեսնում ենք մարդուն խղճարված վիճակը, մեզ թվում է, որ ինքը կոտրված է, ինքը կոտրված չի։ Եթե մենք ունենք շատ հոգսեր, այն ձևի հոգսեր, որ մեզ մարդկային կողմանը անկարելի է լուծել, որ ոչինչ չկա, ելք չկա, լա դու դեռ կոտրված չես։ Եթե
Կան մարդիկ, որ դու ընդհանրապես անարգվում ես մարդկանց կողմանե, մի մտածի, որ լա կոտրված ես։ Ես սուրբ գրքով պետք է բերեմ այդ օրինակները, որ ոչ մի բան չեմ ուզում մարդկային լինի։ Երբ որ ինչ վիճակի մեջ ենք հայտնվում, որ հնար չկա, արդեն նայում ենք ոչ մի տեղ, ոչ մի ձեռք չկա։ Հլա դեռ կոտրված չես, Աստծո զավակ։ Կոտրված չենք։ Ես քիչ հետո կնայենք, որն է կոտրվածը եւ որ դեպքում մարդը կոտրվում։ Ուրեմն միջև այդ պատմությանը գալը մենք պետք է հասկանանք ժողովուրդ ջան, կոտրված մարդը նա է, որ ինքը սահմանափակում է իր կարողությունը։ Ինքը հասկանում է, որ ընդեղ ինքը անելու բան չունի։ Ուրեմն նայում ենք պատմությունը, ուրեմն մենք գիտենք բոլորս Սարայի կյանքը։ Եվ երբ որ Սարան անարգվել էր, անարգված վիճակը մենք բոլորս գիտենք, որ հին ուխտեմ, երբ որ երեխա չէին ունենում, մարդկանց կողմից էին անարգված։ Եվ մարդիկ ուրիշ բան էին մտածում, որ պատկերացնում էին կամ ընդունում էին ինչ-որ բաներ կա հին ուխտեմ, որ տվյալ անոթը անիծված է, որ զավակ չունի։ Այդ ձև էին մտածում մարդիկ։ Եվ ոչ մենակ դա, եւ Սարան ինքը անարգված էր։ Չափից դուրս անարգված էր ինքը։ Մենք գիտենք, որ անարգված էր եւ ինքը զավակ չուներ։ Եվ բավականին ժամանակ էր անցել, խոստումը ունեին, բայց զավակ չունեին։ Երբ որ Սարան անարգված էր, ինքը այդ ժամանակ կոտրված չէր։ Գիտեք, ոնց ենք հասկանում նա կոտրված չլինելը։ Երբ որ Աստծո զավակ, երբ որ դու ինչ-որ քո վիճակների մեջ դու ինքդ որոշում ես կայացնեմ, հլա կոտրված չես։ Եվ Սարան տեսնում ենք ինչ արավ, Սարան իր որոշումը գործի դրեց։ Կանչեց Հագարին եւ փորձեց Հագարի միջոցով ինքը զավակ ունենա։ Որովհետև եթե մենք կոտրված չենք, մեր պարունակությունը մեզ հուշելու է մի բան, որը Աստծուց հեռացնելու է, եւ այդ դա ծնելու է Իսմայել։ Քանի դեռ մենք կոտրված չենք, մեզանից դուրս են գալու որոշումներ, որը երկնքի շահերից չի բխեմ, դա ուղղակի մեր քայլն է, դա մենք ենք անում։ Սարան կոտրված չէր, որովհետև որոշում ուներ։ Իր պարունակությունը իրան իմաստություն տվեց ինչ անելու։ Անելու մի բան, որ եկավ ժամանակ եւ այդ իր ծնած Իսմայելը դարավ իր համար խնդիր։ Եվ ոչ մենակ իր համար, մինչեւ օրս Իսրայելի համար խնդիր է դա։ Երբ ենք հասկանա, որ Սարան կոտրվեց։ Երբ որ եկավ մի ժամանակ, արդեն հրեշտակը, երբ որ եկան Աբրամին, ասին Աբրամ, քո կինը զավակ պիտի ունենա։ Մենք չգիտեմ ինչի, գուցե ես սխալ եմ ասում, բայց ես Սարայի ծիծաղի մեջ ավելի հաճություն եմ տեսնում Աստծո կողմանը ընդունելի, քան մենք պատկերացնում ենք, որ Սարան ուղղակի ծիծաղեց։ Սարան ծիծաղեց իր կարողության վրա։ Երբ որ դու լա դեռ չես ծիծաղել քո կարողության վրա, քո ունակության վրա, դու հլա դեռ կոտրված չես։ Սարան ծիծաղեց ինչի, որովհետև ասավ՝ միթե կարելի է իմ ամուսինը կամ ես զավակ ունենանք։ Հենց այդ ժամանակ դա կոտրված վիճակ էր։ Երբ որ ինքը դադարեց իրան վստահելու, այլ հասկացավ, որ ինքը անկարող է, ծիծաղեց։ Իր մտքի մեջ ծիծաղեց։ Եվ Աստված ասման չի ծիծաղ, ասման չեմ ծիծաղել, եւ դա կոտրված էր։ Որովհետև ինքը դադարեց, ինքը հասկացավ, որ ինքը անկարող է։ Քանի դեռ մենք չենք հասկացել, որ մեր անկարողությունը այսօր կա, ինչ վիճակի մեջ ելկանք, լա դեռ կոտրված չենք Աստծո զավակներ։ Կոտրված մարդը նա է, որ այլևս որոշում չունի անելու։ Որոշում չունելու իր որոշումը Աստծուն մոտենալն է, Տեր, ես ոչ մի բան եմ։ Գիտեք, Մովսեսը ձևի մի արտահայտություն արավ, երբ որ Աստված Մովսեսին ասավ, Մովսես, արի իմ ժողովուրդը պիտի հանես, Մովսեսը գեղեցիկ մի խոսք ասավ, երևի մտածում ենք, որ անհնազանդություն էր, ասավ, ով եմ ես, Տեր, ով եմ ես։ Եվ գուցե հենց Աստված 40 տարի եւ ավել պահել էր հենց Մովսեսին այդտեղ, որ մի օր Մովսես ասի, ով եմ ես։
Բայց քանի դեռ Մովսեսը փարավոն կարողություն ուներ, ինքը չէր ասում ով եմ ես, նա մտածում էր, որ ինքը երկրորդ դեմքն է եւ կարա Աստծո գործերին օգնություն անի։ Դու ասա ով եմ ես, Տեր, ով եմ ես։ Ես անկարող մեկն եմ։ Ես ծիծաղում եմ իմ կարողության վրա, որովհետեւ գիտեմ, որ ոչ մի բան եմ եւ քո կարիքն ունեմ ես։ Եվ ուզում եմ նայենք հենց այդ առակի մեջ էլի նույն բանն էր, որ տեղի ունեցավ։ Ուրեմն, գիտեք, երբ որ մեծ Սաղմոսը կարդում ենք, ասում է կոտրված սիրտը չես անարգում։ Գիտեք, երբ որ մտածում ենք, այնտեղ ոչ մի բան, ճիշտ է, դա առակն էր Տիրոջ բերած եւ ամեն խոսքի մեջ Տերն էր խոսում, մենք տեսնում ենք, որ հայրը ոչ մի անգամ չփնտրեց իր որդուն։ Չփնտրեց գնամ տեսնեմ որդից որտեղ է, եղբորն ուղարկեր ինչ-որ մի բան աներ, որովհետեւ ես չեմ կարծում, որ հայրը չգիտեր որդու կարողությունը, իր ամբարտավանությունը, լավ գիտեր։ Եվ երբ որ որդին հետ դարավ, հայրը չանարգեց, որովհետև որդին կոտրված էր։ Բայց ուզում եմ մի քանի բան նայենք, եւ ասում եմ, երբ որ նա գնաց, ասում եմ, այդտեղ իր փողերը ինչ եղավ, վերջացավ, իր կարողությունը վերջացավ։ Եթե այսօր աղքատ ես Աստծո զավակ, եթե այսօր աղքատությունը պատել է մեր կյանքը եւ հացի փողեր չունենք, լա դեռ կոտրված չես, քանի դեռ դու որոշում ես կայացնում։ Քանի դեռ որ դու չես մոտենում Տիրոջը, քու խղճարությունը Աստծուն երբեք չի բերի, գութը չի շարժեմ։ Աստծո գութը չի շարժում, երբ որ մենք ինչ-որ մի վիճակի մեջ ենք, Աստծո գութը շարժում է, երբ որ դու գալիս ես ասում Տեր, ես անկարող մեկն եմ, ես եկել եմ անկարողությունով եւ գիտեմ, որ դու պետք է ընդունես ինձ, Աստված ընդունում է։ Աստծուն հաճելի չի, որ դու այսօր տառապանքի մեջ ես։ Բայց Աստծուն հաճելի չի նաեւ, որ Իրանից հեռու ես, քո տառապանքը կրեմ։ Աստված ուզում է, որ ետ դառնաս, հայրը քո կարիքն ունի։ Եվ տեսնում ենք, ասում այդ ուրեմն իր մոտ աղքատություն եկավ, իր փողերը ունեցվածքը սպառվեց։ Ես չեմ կարծում, որ նա կոտրվել էր։ Եթե կոտրված էր, հորը կգնար, ոչ թե գնար իր համար նոր աշխատանք փնտրելու։ Եվ այդ ժամանակ ինքը կոտրված չէր։ Ինքը գնաց ասում է եւ հարևան երկրը, հարևան քաղաքը ինքը աշխատանք փնտրեց։ Կոտրված չէր։ Քո աղքատությունը լա դեռ չի խոսում, որ դու կոտրված ես։ Քո անկարողությունը չի խոսում, քանի դեռ դու քո այդ գավաթի պարունակությունը չես դատարկել եւ չես համոզվել, որ Տեր իրոք առանց քեզ ես ոչ մի բան եմ։ Խոսքերով չի։ Մենք շատ անգամ խոսքերով կարանք մենք նստեմացնենք, ես ոչինչ եմ, ես ոչ մի բան եմ, ոչ մի բան եմ, չէ։ Մարդկային անձային ձևի է, որ ինքը այդ խոսքերից, ինքը իր մեր լեզվով ասած իր երեսը շատ պինդ է, ինչքան ուզում ես այդ ձևի խոսքեր ասա, ինքը չի կոտրվում։ Նա խոսքեր կասի, քշարայելի ամեն ինչ կասի, բայց ինքը լաջեր չի։ Կոտրված մարդը որոշում չի կայացնում, այլ որոշումները բերում է Տիրոջը։ Եվ տեսնում ենք, որդու շարունակությունը ինչ ասեմ, ասում է ուրեմն եւ նա նրան ուղարկեց հանդը, որ խոզ արածեցնի։ Եվ նա ցանկանում էր իր փողը լցնել այն եղջյուրներով, որ խոզերին ուտում էին, բայց ոչ ոք իրան չէր տալիս։ Դրա տակ մենք կարանք ուղղակի հասկանանք, որ իրոք իր արածի համար ինքը չէր գնահատվում։ Մենք էլ մեր արածի համար գուցե չգնահատվենք։ Մեր արածի համար մեզ համապատասխան չտան, արձագանք չտան։ Դու շատ վատ տանես, չեն գնահատեմ քո իրավունքները, չեն գնահատեմ քո կարողությունը, չեն գնահատեմ քո արածը, քո տանը, քո կողքը։ Դու վատ ես զգում, բայց չեմ կարծում, որ լա կոտրվել ես։ Եթե քո մեջ կայանում է ինչ-որ որոշումներ տվյալ հարցը լուծելու քո ուժերով, լա դու պարունակություն ունես քո մեջ։ Եվ ասում է Եվ ոչ ոք չէր տալիս, այսինքն եւ ինքը իրան գալով ասեց, քանի վարձկաններ ունի իմ հայրը։ Ինքը ինչ արավ, ինքը միտք եկավ իրան։ Քանի վարձկան ունի իմ հայրը։
ես ծոված եմ ստեղ։ Նա կոտրված չէր էլի։ Մենք կարանք դա գիտակցենք, ժողովուրդ ջան, գիտակցենք, որ հայր ամեն ինչ ունի, բայց լավ դեռ դու որոշում չես կայացրել։ Դա ուղղակի քո մտքում է եկե։ Քանի դու կտրուկ չես փոխել քո ճանապարհը, լավ դեռ կոտրված չես։ Այսօր որոշ չենք հասկանում իրոք այդ վիճակները։ Որոշ չենք հասկանում մեր անկարողությունը, մեր տկարությունը, աղքատությունը, չգիտեմ ինչերը, բայց քանի դեռ դու որոշում ունես, երբ որ դու գլուխը դնում ես բարձին եւ արդեն ծրագրում ինչ պիտի անես, այդ ժամանակ չի խոսում, որ դու կոտրված ես։ Կոտրված մարդը փնտրում է Տիրոջը զոր ու գիշեր։ Եվ ասում է ես անկարող մեկն եմ։ Պողոսը ինչ էր ասում, Քրիստոսի հետ խաչվեցա, այլ կենթանի եմ ոչ թե ես, այլ Քրիստոս կենթանի է մեջ։ Ինչի էր ասում, ոչ թե ես։ Որովհետև ինքը եթե եսն էլ էր, ինքը շատ բաներ էր անելու։ Շատ բաներ էր անելու։ Հիսուսը Պետրոսին ասա, Պետրոս, եթե դարձի գազ եղբայրների հետ հաստատի, եթե Պետրոսը դարձի չգար, օրը միական պետք է կտրեր, համոզված եմ։ Քանի որ նա չէր կոտրվել, հետ չէր եկել։ Եվ ասում է Եվ գնամ, վեր գնամ իմ հոր մոտ եւ նրան ասեմ հայր մեղանչեցի երկնքի դեմ եւ քո առաջ այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու ինձ քո վարձկանների մեկի պես արա եւ նա վեր կացավ եւ նա հեռու էր հայրը տեսավ նրան եւ գութը շարժվեց այստեղ ուղղակի շատ հետաքրքիր բան կա ժողովուրդ ջան գիտեք ես մի անգամ եմ ասել թող կրկնություն ունի միշտ է պետք է ասեմ թող դանդրություն չլի որովհետև նախ որդին գիտեք ինչ ասավ նախ ասավ հայր մեղանչեցի որտեղ երկնքի առաջ ես շատ եմ սիրում այդ ուրեմն կրկնել Աստծո զավակներ եթե մենք չգիտակցենք որ մեր հանցանքը նախ երկնքի առաջ է մենք երբեք չենք զգա որ մեկս մեկի դեմ առաջ մեղանչում ենք իր ամենակարևոր բանը ինքը գիտակցեց որ նախ իր հանցանքը երկնքի առաջ է Դավիթը նույն խոսքն էր ասում, չէ՞, ասում էր Տեր քո առաջ մեղանչեցի։ Խեղճ ուրային սպանել էր, կնոջը տիրացել էր, բայց ասում էր քո առաջ մեղանչեցի։ Ինչի, որովհետև իր հանցանքը երկնքի առաջ էր։ Մեր հանցանքը երկնքի առաջ է։ Մեր հանցանքը երկնքի առաջ է, որովհետև մեր պարունակությունն է գործում։ Դատարկենք մեր պարունակությունը եւ մեր մեջ Քրիստոսի օծությունը պետք է գործի։ Եվ ասում է ուրեմն այդ կարևոր բանը որ ստի ասում է եւ հայրը հերվանց տեսավ ուղղակի ծանոթ խոսք է գիտեք ինչ ա գրված ուղղակի չեմ հիշում Սաղմոսներն ա թե առակասն է ասում է Աստված ամբարտավաններին հերվանց կտեսնե սա իզուր չէր գրված հայրը հերվանց ա տեսնում Քու խոսքերին չի նայում ինչքան ես կոտրված, հերվանց տեսնում է ինչքան ես ամբարտավան։ Սա այդ խոսքն էր։ Հերվանց տեսավ, որ որդին ամբարտավան չի, եւ հերվանց վազեց իր որդու առաջ։ Տիրոջ անունը փառավորվի։ Մեր խոսքերով չի, Աստված հերվանց տեսնում է քո սիրտը, եւ հերվանց գալիս է քեզ ընդառաջ, որովհետեւ հերվանց տեսնում է, որ դու այլևս կոտրված ես։ Տիրոջ անունը փառավորվի։ Եվ ասում է Եվ հայրը տեսավ նրան եւ գութը շարժվեց։ Բան չի այդ գութը չկար այն ժամանակ։ Այդ գութը չկար մի օր այդ գութը իրան մղեր որ գնար իր որդուն փնտրեր։ Հոր գութը իշ տարած կմա, երբ որ դու հետ ես գալիս։ Հոր գութը ամեն վարքյան կա Այդ մեր գուտնա հեռացել Աստծուց։ Մեր գուտնա կորել, մենք կորցրել ենք Տիրոջ հետ հաղորդակցությունը եւ մենք հերվանց ենք ապրեմ, ամբարտավան ենք ապրեմ։ Հոր գուտը միշտ կա իր տարածքում, իր ներկայության մեջ Քրիստոսի մեջ։ Տիրոջ անունը փառավորվի։ Գանք Տիրոջը Տերը ինքը ունի անելու։ Եվ մի խոսք եմ ուզում նայենք Ուղղակի հաճելի է այդ բառը, որ ինքը ասում է
ասում է հանեցեք պատմուճանը։ Ուղղակի այդ վերջի այդ տարի մեջին եմ ես իրոք վայելում եմ։ Հանեցեք, չի ասեմ հանի շորերը։ Աստծո շնորհքն է, որ դու ոչ մի բան չես կանես, ուրիշը պետք է անի, Աստծո շնորհքն է քո հետ գործելու, երբ որ դու հետ ես գալի շնորհքը գործում է քեզ հետ։ Քեզանից ոչ մի բան չկա։ Հանեցեք նրան, մատանի դրեք, էս արեք, այնա ինչ անեմ։ Դու չես անելու, կա Աստծո շնորհքը, որ քո գործելու է։ Դա քո կարողությունից վեր է, չի ասում հանարագործուն հանի շորը, կոշիկները հանի, հանեցեք, դրա տակ շատ բան կա Աստծո զավակներ։ Միայն մոտենանք Տերը պետք է տա այն ինչ որ մենք չունենք։ Միայն թե դատարկվենք մեր պարունակությունից։ Աստված փնտրում է եւ չի անարգելու ոչ մեկին։ Տիրոջ անունը փառավորվի, ամեն։ Ուղղակի ժամանակի բերով կուզենայինք շարունակենք այնտեղ որ շատ կարևոր է ժողովուրդ ջան, որ այսօր մենք ինչքան հեռու ենք, այնքան զվարակի հետ կապ չունենք։ Զվարակից ենք հեռու, ինչքան մենք հեռու ենք, մեր տարածքում ենք Քրիստոսի արյան մարմնի հետ կապ չունենք։ Այսօր մենք կարիք ունենք, հայրը ինչի զվարակի օրինակ, ինչի է զվարակի օրինակը բերեմ, որովհետև որդին հուծված էր։ Որդուն պետք էր ճշմարիտ կերակուր, որդուն պետք էր առողջ կերակուր, որդուն չէր պետք ինչ-որ բաներ խոզի կերեր, որդուն պետք էր առողջ կերակուր, որովհետև որդին հետ էր եկել, որդուն չուներ ուրիշ բան տալու, միայն հանգակին զվարակը, միակ զվարակը, միայն Քրիստոսը, Տիրոջ անունը փառավորվի։ Կարիք ունենանք միշտ հաղորդակցվելու այդ զվարակի հետ, Քրիստոսի հետ, հաղորդակցվելու Քրիստոսի հետ, նրա մարմնի, նրա արյան հետ, որովհետև մեր շնորհն ու ողորմությունը նրա մեջ է Աստծո զավակներ։ Մենք ուրիշ չունենք, մենք Տիրոջից հեռու ոչ մի բան չունենք։ Մենք Տիրոջից հեռու, մենք ունենք մեր հինը։ Տիրոջից ունենք հեռու միայն օտար բաները։ Աշխարհը, մարմինը, անձը, ամեն ինչը, որը Տիրոջ մեջ չի։ Տերը փառավորվի։ Գանք աղոթքով Տիրոջը եւ խնդրենք, ասենք Տեր, ցույց տուր իմ էությունը։ Ցույց տուր ես ինչքան եմ կոտարված այսօր քո առաջ։ Ցույց տուր ես այսօր ով եմ քո աչքերով ես։ Իմ աչքերով, իմ պարունակությունով գուցե ես լավն եմ,